Ընդդիմության յուրաքանչյուր ողջամիտ առաջարկություն։ Պարոն Աբրամյան, Լևոն Զուրաբյանը ակնարկեց, որ դուք ոչի շտաբն եք հովանավորել, ֆինանսավորել, այս առումով ինչ կասեք։ Եթե ինքը հստակեցի դի իրականարկես կպատասխանեմ։ Իսկ գազի սակայն նման բան եղել է, պարոն Աբրահամյան։ Պարոն վարչապետ, նման բան եղել է։ Ինչ նման բան։ Դուք այսպես միգուցե ֆինանսական առումով աջակցել եք ոչի շտաբին համատեղելով ԱՅՈ-ի շտաբի հետ։ Դա հնարում եք, հա, ձեզանից։ Ոչ, դա Լևոն Զուրաբյանն է ակնարկել իր ելույթում։ Կրտությունը ինչ է։ Բարձրագույն ժուռնալիստիկայի։ Հա, հա, հասկացա։